persone, io vorrei solo fuori dei economici, della lingua e della cultura. E per me è un grande onore e privilegio essere culturale, cercare di ottenere tanto di una stretta intesa, ma mai avuto in tutti questi anni passati, che ho ritenuto, devo dire, di grande la vostra università. E devo dire, economici della lingua e della cultura italiana. Che ho ritenuto, devo dire, di grande con le università armene, non so. Կարևորում եմ հայկական բուհերիհետ նման գործակցությունը։ Իտալացի մասնագետի ժամանումը համարում եմ մեծ իրադարձություն։ Իտալերենի դասավանդման համար պետք են որակել մասնագետներ, ինչի ուղղությամբ նաև ինչպես այս, այնպես էլ Երևանի այլ բուհերի դասախոսներ վերապատրաստվել են։ Այսօր մեր բուհի առջև նոր խնդիրներ են, հատկապես մագիստրոսական աշխատանքների հետազոտությունների, այսօր քիչ է միայն ու միայն իտալերեն լավ խոսելը կամ թարգմանելը, այլ պետք է համատեղ գիտական աշխատությունների, եւ դրա համար պրոֆեսոր Դանիել գալը այստեղ մեզ շատ են կարևորում։ Սա արտասահմանում դասավանդելու իմ առաջին փորձն է։ Տեղյակ եմ, որ Հայաստանում իտալերենով հետաքրքրվողների թիվն ավելացել է։ Այստեղ կլինեմ ոչ միայն իտալերենի տարածողը, այլև կդառնամ մշակութային միջնորդ։